Ադրբեջանում կորոնավիրուսային համավարակի դեմ ձեռնարկված միջոցառումների շրջանակներում 2020 թվականի ապրիլի 5-ից 20-ը ընկած ժամանակահատվածում ամբողջովին դադարեցված են մուտքն ու ելքը Ադրբեջանի տարածք ցամաքով և օդով, բացառությամբ բեռնափոխադրումներ։ Այս մասին որոշում է կայացրել նախարարների կաբինետի ընկից օպերատիվ շտաբը։ Բացի այդ, այսօրվանից տեղաշարժի խիստ սահմանափակումներ են մտցվում։ Սա նշանակում է, որ միայն մարդկանց որոշ կատեգորիաներ կարող են դուրս գալ փողոց և ազատ տեղաշարժվել, իրենց հետ ունենալով ծառայողական վկայական կամ էլ տեղեկանք աշխատավայրից։ Բնակության մնացած մասը նախապես պետք է 8103 հեռախոսահամարին հաղորդագրություն ուղարկել, նշելով անձը հաստատող փաստաթղթի համարն ու փողոց դուրս գալու պատճառը։ Նշենք, որ նախորդին Ադրբեջանում կորոնավիրուսի թեստ է անցել 3806 հոգի։ Ընդհանուր առմամբ թեստ անցած քաղաքացիների թիվը գերազանցել է 41,000-ը։ Ադրբեջանի նախարարների կաբինետի ընկից օպերատիվ շտաբի տվյալներով երկում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 521 դեպք։ Նրանցից 17-ի վիճակը գնահատվում է ծանր, 26-ին է միջին ծանրության։